Եթերում ներսարին է, բարի երեկո։ Օրվա ավարտն է, թեև մեր օրերը կարծես թե չեն էլ ավարտվում ու անվերջանալի երկար սառնամանիքի մեջ ենք։ Օրորի ավելանում են խնդիրներն ու ոչինչ չի կարող սփոփել մարդկային զոհերը։ Ոչինչ չի կարող մեղմացնել հայրենիքի կորստի ցավը։ Բայց շարունակում ենք ապրել, հասկանալով, որ մեր մշակութային մեծ ժառանգությունը շատ շուտով վերածվելու է բարբարոսների ձեռքով, հասկանալով, որ պղծելու են սրբություններ ու գերեզմաններ, հասկանալով, որ մեր պատմությունը թաղելու են ամենախորը երկնաշերտում։ Իսկ ինչ անել, որտեղ բարձրաձայնել կորուսյալ երկրի ու նրա մշակույթի մասին։ Այսօր կփորձենք խոսել հենց այս թեմաներով։ Կվերադառնանք կարճ դադարից հետո։ Մենք եթերում ենք եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ստեղծագործական խմբի, իմ ընկեր երաժիշտներին, որ շարունակում ենք աշխատել։ Ողջունում եմ նաեւ իմ լավ գործընկերոջը Ստեփան Աբրահամյանին, շնորհակալություն մեր գործընկեր Երևանի կոնյակի գործարանի Միգավաթ Արարատը, հիանալի ընկեր է անմիջական ու ջերմ զրույցի համար։ Եթերում ներսարի գիշերային զրույցն է։ Գիտեք, այսօր շատ թեմաներից կխոսենք ին հյուրի հետ, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ մենք նաև մարտնչող ենք ու մեր մշակույթն ի դեպ այդ մարտական ոգու արտահայտողն է եղել միշտ։ Յարխուշտա ծապարերը հայկական ռազմապարերի հնագույն տեսակներից են։ Այդ պարերում շարժումները շեշտվում են հանդիպակացույքի հետ ծափերով, որոնք կարծես թե փոխարինում են զենքերին և յուրովի նմանակում դրանց հարվածն ու բախման ձայնը։ Ծափ պարերում առանձնացվում է հանդիպակացույքի հետ ծափերի կատարման երկու տեսակ. Ծափեր զույքի հետ մեկ ձեռքով և ծափեր երկու ձեռքով։ Երբ ծափերը կատարվում են մեկ ձեռքով, այդ դեպքում մեկ կողմը հանդես է գալիս որպես հարձակվող, իսկ մյուսը պաշտպանվող։ Երբ ծափերը կատարվում են երկու ձեռքով, հանդիպակաց կողմերը հարձակվում զարկում և պաշտպանվում են միաժամանակ, այս դեպքում երկու կողմերն էլ հարցակողական դիրքերում են։ Յարխուշտա ռազմական խաղպարը տարածված է եղել Սասունում։ Պարի անվանումն ունեցել է տարբեր մեկնաբանություններ, որոնցից մեկն այն է, որ այն նշանակում է զենքի ընկեր։ Ներսում այսօր զրույցը հայի ոգեղեն պատմության մասին է։ Իմ հյուրը ազգագրական պարերի մասնագետ, հասարակական գործիչ, կիբեռնետիկ, Արցախյան պատերազմի մասնակից և պարզապես իմ ուսուցիչ Գագիկ Գինոսյանն է։ Արցախ, Արցախ, հույս ես ինձ համար, Արցախ, իմ սիրտ, քեզ սիրում եմ, քեզանով շնչում եմ, ես չեմ կարող բառերով ասել, և բառն է քիչ, հավցես ու հոգուս համար, իմ սեր Արցախ։ Շնորհակալություն, Ստեփան։ Բարի երեկո, պարոն Գինոսյան։ Բարի երեկո։ Եկանք մի կետի, որտեղ դժվար է խոսել, բայց անհրաժեշտ է։ Ու հարցը առավելքան կարևոր է դարձել այսօր։ Հայ ժողովրդի ազգային ինքնագիտակցությունն այսօր ինչ առանցքների վրա է հիմնված։ Կոմիտասն ասում էր, որ պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքն ու քաղաքակրթության աստիճանը։ Մեկ այլ հայ մարգարե, հայ հանճար, որին այդպես էլ չընկալեցինք ու այդպես Կոստանզարյանը ասում էր, որ ցեղը գերազանցապես ռիթմ է եւ այն կշռութային ինքնորոշումը, որ ձևավորվում է այդ ռիթմի պարի շարժման մեջ, ձևավորում է մեր ինքնությունը, մեր ձևահայտնությունը։ Եվ եթե պատահում է, որ հանգամանքների բերումով ցեղը, ազգը կորցնում է իր կշռութային ինքնորոշումը, ապա վերածվում է խառնածին քանակի ոչ մի հոսանքի, բոլոր հոսանքներին ենթարկվող եւ ոչ մի հոսանքի պատկանող, բոլոր բարերը պարող եւ բայց մշտընջենապես մերկ եւ անպար։ Եվ այդ քաոսին մի հրաշքով կարող է վեճ դրվել, եթե ազգը մի ճիգով վերադառնա իր պարին։ Վստահաբար լեզու, մշակույթ և ինքնության առանցքը սրանք պետք է լինեն,
Եվ շատ հաճախ առնչվում ես մարդկանց, ով ասում են, դե բարը իմը չի, այդ նույնն է, որ ասես, դե հայոց լեզուն իմը չէ, որովհետև դա մեր ինքնությունն է, գնացեք Սասունցուն հարցրեք, ինքը երբ է սկսել պարել, ինքը չի հիշի, որովհետև հենց քայլել է, պարել է, ով է հիշում, երբ է ինքը սկսել քայլել, ինքը այդ պահից պարել է, Եվ պատահական չեն երևի հայ հանճարների այս մտքերը, եւ միայն հայ հանճարները չեն, որ պարին հատուկ վերաբերմունք ունեն, բայց մենք այսպես սովետական ժամանակվանից սկսած 70 տարի մղեցինք դուրս իրական ազգային պարը, որ հազարամյակների պատմությունն էր, եւ անդադ ասեցինք, դե դա գեղցու պար է, եւ շինցու կեղծ արեստացին պարերը բերինք, կներեք կրտած պարեր, ազգային ոգու զուրկ, Եվ վստահ եմ, որ մեծ ջանք է պետք մեր ինքնության բոլոր բաղադրիչները վերադարձնելու և մեր հաղթանակի սկիզբը այդտեղից է լինելու։ Ազգային ինքնագիտակցության պահպանման հիմնարար ամենակարևոր մասերից մեկը մշակույթն է, ու մենք կորցրեցինք Արցախը ու բնականաբար հողի հետ կորցրեցինք ամեն ինչ, նաև մեր դարավոր մշակույթի քարաշեն և գայությունները։ Իհարկե ոչինչ առավել չէ, քան մարդկային կյանքերը, բայց ինչ է լինելու, մենք գիտենք, որ թուրքերը վերացնելու են ամեն ինչ, ինչպես ու միշտ։ Դե ինչ եղավ, երբ որ Արևմտյան Հայաստանում այդպես թողեցինք ու փախանք, ով որ այդպես մտածում է, որ դա այդքան էական չէ, մարդկային կյանքերը հենց դրա համար է, որ այդ ամեն ինչը պահպանվի։ Պապս ասում էր, Էրգիրը, եւ երբ որ ես հանդիմանում եմ, որ ես էլ երկիրա, դա ես էլ Հայաստանա, ինչ չես կպեք քո Էրգրից, պապս մի օր դատավճիռ ասեց ինձ։ Ասեց, չէ մանչս, մեր Էրգիր Սուրբ էր ու ամեն քար ու թփեն խնկի հոտքու կար, ու մենք թողինք մեր խնգահոտ Էրգիր ու փախանք, շուն թուրքին թողինք ու փախանք, հիմա մեր Էրգրեն շան հոտքու կա։ Եվ ես, երբ այդպես զարմացած հայացքով նայում եմ իրեն, ասես, թե կուզենք, որ մեր Էրգրեն նորից խնկի հոտ գա, ամեն հայի քթի մեջ պիտի վառոդի հոտ լինի։ Այս երեք հոտերի բանաձև, խնկահոտ մեր Էրգիրը, թողինք շան հոտ գա, եւ եթե կուզենք նորից այնտեղից խնկի հոտ գա, ուրեմն վառոդի հոտը մեր քթից անպակաս պիտի լինի։ Եվ մենք տարիներ շարունակ չկարողացանք աշխարհին բացատրել, որ պետք է բարբարոսների դեմ առնել։ Ինչպես տեսնում եք, աշխարհը բարբարոսների դեմը չի առնելու, կամ մենք առնում ենք բարբարոսի դեմը եւ աշխարհին ասում ենք, որ սա մերն է, կամ չենք առնում, այսինքն սպասել, որ աշխարհը կգա, արդեն որ երրորդ անգամ, ինչքան միամիտ պետք է լինել, որ երրորդ անգամ համոզվես, որ չի գալու, բայց դու հույսը դնես, խաղություն քարոզես, չգիտեմ ինչ որ։ Մեր հեքիաթն անգամ դաստիարակող են, բայց մենք սուտ կեղծ հեքիաթներ ենք հորինում մեզ, որ այ որ խաղություն ասենք թուրքը չի սպանելու, թուրքը գիշատիչ է, գայլին կարող ես ասել, որ գառանը չուտի, իր կերպն է դա, դա իր կենսակերպն է, կամ մենք կամ բարին զրահապատ պիտի լինի, կամ պիտի ուղղակի համակերպես, որ չարը միշտ պիտի քեզ հաղթի, բայց վստահաբար մեր բարին պարտվող տեսակը չէ, մենք շատ մեղքեր ունենք, սկսած նրանից, որ մենք թույլ տվեցինք, որպեսի մեր հերոսներին 90-ականների, թույլ տվեցինք, որ մեր հերոսները չվերադառնան կռվի դաշտից, իսկ գաղափարական առնվազն 20 զորավար, տեսեք, ոչ կադրային սպա, այլ գաղափարական զորավար, ովքեր ռազմական կոչում չունեին, բայց ազատամարտի գլխավոր զորահրամանատարներն էին, նրանց թույլ չտրվեց պատերազմին վերադառնալ, պատերազմից, և այս ընկեցիկ վիճակը դրա հետևանքն է։ Մովսես Գորգիսյան, Լեոնիդ Ազգալդյան, Թաթուլ Կրպեյան, Սիմոն Աչիկյոզյան, Արցախի առաջին նախագահ Արտուր Մկրտչյան, սեփական տան մեծ սպանված Մոնտե Մելքոնյան, Բեկոր Աշոտ, որևէ մեկը կռվի դաշտում թուրքի գնդակի չինք է։ Եվ այստեղ պետք է փնտրել այսօրվա պարտության հիմքը, և ոչ թե ընկնել ինչ-որ ու հուսալ, որ գալու են աշխարհը մեզ խղճահարելու, մեզ օգնության գալու, որևէ վճիռ չունի։ Մենք սեփական մարգարեներին հավատալու փոխարեն ընկել ենք ինչ-որ տվայտանքների մեջ։ Դժդե ասում էր,
Աշխարհն ունի մեզ ոչնչացնելու վճիր, իսկ մենք չունենք ինքնապաշտպանության որևէ ծրագիր։ Ինքնապաշտպանություն դա անգամ հայ առաքելական եկեղեցու կրոնը պիտի դառնա, բայց նույնիսկ բանակի դոկտրին չի դարձել դեռ։ Նժդեհն ասում էր, հայ առաքելական եկեղեցու կրոնն անգամ պիտի լինի ինքնապաշտպանությունը։ Բայց մեր բանակն անգամ այդ դոկտրինը չունի։ Որտեղից պիտի հաղթենք։ Չի գալու ոչ ոք, ինչպես 15 թվին։ Ուժը ասում էր, որ ով է մեղավոր ցեղասպանության մեջ։ Թուրքը, որ կոտորեց մեզ, քուրդն ու չերքեզը, որ օգնեցին նրան, գերմանացին, որ հովանավորեց, ռուսը, որ ասեց ինձ հայը, մեկ հայը պետք այնել թանգարանում, ինձ պետք է Հայաստանը առանց հայի, անգլացին, որ ասեց իմ նավերը արարած չեն բարձրանա, ֆրանսիացին, որ խաբեց ու չեկավ Կիլիկիա, բոլորը բացի մեզանից։ Մենք այնքան նվաստ կարծիք ունենք մեր մասին, որ մեր բաժին մեղքն անգամ մեզ հատկացնել զլանում ենք։ Այնինչ մեղավոր ենք նախ և առաջ մենք, ապա բոլոր մնացած անգամ թուրքը։ Առաջին մեղավորը մենք ենք, կամ կվերափոխվենք, կամ կհոգեփոխվենք, կամ կվերադաստիարակվենք ինքնության հիմքում, առանցքը որպես ինքնություն ունենալով, կամ այսպես է պիտի շարունակվի։ Եվ հաստատ մենք դասեր չքաղեցինք, 100 տարի հետո նույնը կրկնվում է։ Ես մի քանի ամիս առաջ Կրակովում էի, եւ այնտեղ Կրակովի արբարձաններում գտնվող ամենամեծ ճամբարներ փաստորեն, որտեղ գերմանացիները պահել էին հրեաներին, ու այնտեղ ամենամեծ ձևով գրված էր, որ այն ազգը, որ դասեր չի քաղի պատմությունից, ստիպված է կրկնել այն։ Ու ես այդ կարդումը ու մարմնովը սարսուր էր անցնում, որտեղ ասում էի, սա ավելի շատ մեր մասին է, որտեղ նրանք փաստորեն դասեր քաղել են, ամեն դեպքում հիմա տեսնելով իրենց երկիրը, ինչ որտեղ է սկսում խնդիրը։ Փիլիսոփական միտքը ասում է, եթե քեզ խաբել են, նա սրիկա է, եթե քեզ խաբել են երկրորդ անգամ, ուրեմն դու ապուշ ես։ Հիմա եթե մեզ կոտորել են մի անգամ, մենք երևի նրանք սրիկա են, բայց երբ որ մենք երկրորդ անգամ թույլ ենք տալիս մեզ հայրենազրկել, նշանակում է մենք ուղղակի մենք միաբան ազգ չենք, մենք հայրենատեր չենք, մենք այդ բոլորը գալիս է ինչ-որ տեղից, և դա հայի նկարագիրը չէ։ Եվ մենք սկսում ենք հավատալ, մենք մեզ չենք հավատում, մեր մարգարեներին չենք հավատում, Նժդեհին, Կոմիտասին չենք հավատում, բայց հավատում ենք ինչ-որ մեկը ասել է, որ այ, տեսնում ես, մենք շախմատում ենք հաղթում, որտեղ մենք միաբան ազգ չենք անհատական սպորտաձևերում։ Կներեք, ես իմ մարգարեներին եմ սովորել հավատալ, իսկ Կոմիտաս ասում է, պարն է արտահայտում յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, իսկ ավելի միաբան երևույթ աշխարհում գոյություն չունի, քան հայկական պարն է։ Իսկ միգուցե դրա համար մեզ տրոհեցին ու զրկեցին նախ և առաջ մեր մշակույթից, որը միաբանում էր, մեր անհատներից համայնք էր կերտում և անհատներից անձերից ազգ էր կերտում։ Իսկ մենք հիմա առանձին, մենք տոհմերով ենք ապրում։ Եվ եթե մենք միասին ենք մեծանում նույն տոհմի, նույն գերդաստանի մեջ, մենք շատ հաճախ չգիտենք, մենք հոր եղբոր տղա ենք, թե հարազատ եղբայր, որտեղ այնպես իրար հետ մեծացել ենք, ոչ մեկ չի բաժանել, ճաշը առանձին չի եղել, հիմա ամեն մեկին 4 օկանոց ընտանիքով կներեք խցկել են մի բնակարան, այնպիսին մեկը Բանգլադեշում է ապրում, հարավ-արևմտյան թաղամաս, մեկը Նյու Յորք Մասիվ, և իրար տեսնում են նոր տարուց նոր տարու, ինչ հոր եղբոր տղա, ինչ եղբայր։ Եվ մենք այսպես պառակտել թողել ենք, և ոչ մի հասարակական միջոցառում, որտեղ համախմբում է ազգը, կամ բողոքի ցույց է, կամ ինչ-որ մի անհասկանալի տոնախմբություն է, ասենք, ինչպես ժամանակին մեծ բողոքի ակցիա ես արեցի, Հանրապետության հրապարակում երգում են Հավանագիլա, եկել է Խորտուրեցկը, և ասում է, մենք ձեզ բերել ենք նվեր Երևանի տոնին, աշխարհի բոլոր ժամանակների և բոլոր ազգերի ամենահայտնի հիթը, դուք պատկերացնում եք Մոսկվայում դու գնաս և երգես Հոյնազան Յարս Մոսկվայի տոնին։ Այսինքն մենք այստեղ ենք պարտվել, որ փոխանակ համախմբող տոնախմբություն անենք, որտեղ Էրեբունի Երևանը կներկացվի, որտեղ քո պատմությունը կհարազատեցվի քեզ, որտեղ դու կողքի մարդու կանացի հետ ձեռը կբռնես, կպարես, յարխուշտա կպարես, թե քոչարի, այդ կանեական չի, նույն մտքին կգաս, բայց քեզ դնում են ինչ-որ Հավանագիլա երգում, մեկը Մամա Լյուբա Դավայ Դավայ, ինչ-որ կարող է դրա արդյունքում էլ ադրբեջանցիները կարող են ՅՈՒՆԵՍԿՕ-ին վճարել, որպեսզի հայկական քոչարի ներկայացվի, որպես նաև ադրբեջանը։ Գիտեք, դա առանձին մեծ պատմություն է, որովհետև
Նայք, վստահ ով որ հիմա բողոք հարկել էր, 90% իրենցից ոչ մի բառ չգիտի հայկական, բայց հարկ է համարել, որ մի մեծ աղմուկ է ստեղծելու, որից կրկին մենք մեզ նսեմացնում ենք, ասում ենք, որ այ, մենք այդքան չկանք, նրանք գողացան. ՅՈՒՆԵՍԿՕ-ն 17 թվականին ընդունել է Քոչարին որպես հայկական ոչ նյութական մշակութային ժառանգություն, եւ առաջի շնորհավորանք ուղարկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հատուկ հարցերով դեսպան Շառլ Ազնավուրին։ 4 տարի պայքարել ենք, որպեսզի Քոչարին ընդունվի, բայց քանի Քոչ բանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի տնօրենը Ալիևի Տիկնոջ Մեհրիբանի մտերիմ ընկերուի նաֆտադոլարներով կաշառված Բուլղարուհի Բոկովան էր, ոչ մի ձև չհաջողվեց։ Նրանք աշարքի վրա բռնեցին, հերացրին, հաջորդը եկավ Ֆրանսուհի Ազուրեն, եւ առաջի հրամանագիրը, որ ստորագրեց, դա Քոչարին էր։ Հաջորդ 18 թվականին, չգիտես ինչի, այսօր է այդ այս նոր պատերազմին, նոր հարձակումից առաջ, դա գցվեց եթեր, ամբողջ սոցցանցը պայթում էր։ Դա 18 թվականին է այդ որոշումը կայացվել, եւ այնտեղ Ադրբեջան, ադրբեջանական բառ չկա։ Գրված է յալը, փակագծի մեջ Քոչարի եւ Թենզերեն, ճանաչել Նախիջևանի անհետացող մշակույթ։ Եվ ես նախկին ներկա բոլոր նախարարներին ասում եմ, թույլ տվեք, ես տեքստ գրել եմ։ Բերեք բողոքարկենք, թե 20-րդ դարի սկզբին 80%-ից ավել, գրեթե 90%-ը Նախիջևանի հայեր էին։ Եվ դա 1914 թվականի ցարական մարտահարմարով ամրագրված թվեր են, ես չեմ ասում, չէ, փաստաթղթեր են։ Ասենք բողոքարկենք, ասենք որ անհետացած ժողովրդի, որ անհետացող մշակույթի մասն եք խոսում դուք։ Ինչի մասին է ձեր որոշումը։ Բայց ոչ մեկ չարձագանքեց, ես անձ եմ, ես չեմ կարող ՅՈՒՆԵՍԿՕ-ին բողոքարկել։ Եվ այդպես մենք թաքնվում ենք հանկարծ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, բա որ հանկարծ փողերը չտա, բա իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ից այս գումարն ենք ստանալու, մենք կներեք վատ շուկա ենք ստեղծել մշակույթի շուրջ, եւ այդու ասում ենք ինչպես եղավ։ Շատ բարի ձևով թուրքերը կաշառեցին, թուրքերը փող են տալիս, որ իրենց ամրագրվի, իսկ մենք մերը խլելուց ակնկալում ենք, որ դեռ կարող են նրա համար մեզ ինչ-որ գումար տան, ձեներս կդրենք։ Այդտեղ էլ մենք պարտվում ենք։ Մենք կարող ենք ասել, որ մեր հասարակությունը ամենաարագն է դրվում քաղաքենիությանը, հա, օրինակ ազգային, դուք ինչպես զրույցի սկզբում նշեցիք, որ ազգային պահպանողներին երբեմն նույնիսկ հետամնաց են անվանում, հա, որտեղից է գալիս այս թյուրն կալում, պարոն Գինոսյան, ու արդյոք ժամանակը չէ փոխելու պատկերացումները, եւ ես չեմ կարող նաեւ չփաստել, որ վերջին տարիներին ձեր շատ մեծ ջանքերի շնորհիվ ազգային պարը բավականին պոպուլյար է դարձել ինչ որ շրջաններում։ Գիտեք, իրականում առանձնապես աջակցողներ չկան, սկսած պետությունից։ Ես 200-ից ավել պար եմ գրառել, մեկ պարի մի դրամը պետությունը չի տվել։ Սկսած իմ ծննդավայր Ախծխայից մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ պարեր եմ գրառել, եւ մեկ դրամով չեն օգնել, բայց մենք նկարում ենք տաքսի էլի լավա, չգիտեմ, ինչ ֆիլմ ասես նկարում ենք, ինչի համար փող ասես ծախսում ենք, ամեն ինչի համար փող կա, հենց ասում եմ, դե գիտեք, գումար չկա, ասում եմ, այդ ֆիլմը վաղնել նկարեք, ուշ չի լինի։ Այն տատիկը 90 տարեկան, որ մահանում է, իր հետ տանում է քո հազարամյակի մշակույթը։ Ես 95 տարեկանի տատիկից Ախծխայում Արուս տատից գրառել եմ արևապաշտական մի պար, որը հազարամյակների մշակույթ է։ Եթե ես 1 տարի ուշ ասնեի, այդ Էջմիածին պարը անհետանալու էր տատիկի հետ։ Եվ որևէ մեկի հետաքրքիր չի ինչի մասին է խոսքը։ Իսկ այդ եթե 3-5 1000 տարի այդ պարը ապրել է, նշանակում է դա քո ինքնությունն է, քո տեսլականն է, քո աշխարհ հայեցողությունն է։ Բայց ոչ մեկին պետք չի, մենք այսօր այդպես շոու կանենք, մենք էս կանենք, ցույց կտանք, որ մարդկան աչքերին փոշի կտանք, հա, թոս կփչենք, որ մենք գործ ենք անում, իրականում ոչ մի բանի չենք անում։ Եվ այստեղ մենք չենք հասկանում մնայունը անցողիկից, չենք տարբերում արժեքը այդ շոուն մշակույթից, շոուն չի կարող մշակույթ լինել, շոուն ժամանց է, իսկ մշակույթը ինքնության դաստիարակության հիմնասյուն է, ոնց կարելի ասել շոու մշակույթ, դրանք անհամատեղելի բառեր են գոնե ինձ համար, որտեվ շոուն այդպես բերեցիր, մի հատ այնպես արեցիր, որ եթե դա քեզ չի գոտե պնդում, եթե դա քեզ դեպի ինքնություն չի տանում, այլ հակառակը վանում է, եւ որ դու բերում ես ինչ-որ խայծերս գծում, ինչ-որ
անհասկանալի մտքեր, որ մարդը այլևս չի ուզում ազգայինի մասին մտածել, որտեղ ինքը ուզում է աշխարհի հետ համակայլ քայլի։ Աշխարհը մեր վրով է քայլում, մենք ուզում ենք աշխարհի հետ համակայլ։ Այն ձկնորսը, որ գալիս է, կներեք, ճիճու է կախում կարթի վրա, եւ ճիճու մտածում է, որ իր եւ ձկնորսի առաքելությունը նույնն է, ձուկ բռնել, բայց այդ ձկնորսը ձուկը բռնում է քեզ ճիճուով, ձկան բերանը տալով։ Հիմա մենք մտածում ենք, որ նույն առաքելությանն ենք սպահված։ Մաշտոցի մասին սևակը մի շատ կարևոր հզոր եւ խորքային վերլուծություն ունի թրի դեմ գրի չոդված։ Ասում են նա Այբուբենում ոչ թե ընդգծեց մեր նմանությունները, այլ գլխագրեց մեր առանձնահատկությունները, եւ դրա համար 1600 տարի իմ խորին ակնածանքը Գարեգին Նժդեին, բոլոր զորավարներին։ Ամենամեծ շահած մարդը դա հայոց Այբուբենն է, ամենամեծ շահած մարդը մեր ինքնության բանաձևը կրող մեր մշակույթն է։ Եվ մենք կանք, որովհետև Մաշտոց ենք արարել, իսկ Մաշտոցը արարել է Այբուբեն։ Եվ գերմանացի աշխարհարչակ լեզվաբան Մարկվարտը աշխարհի ամենալոպազ ազգի ամենամեծ բանասերը ասում է Մաշտոցի համեմատ գերմանական Այբուբենը ստեղծող Վիֆրիդի առաքելությունը հոգևոր թզուկություն է։ Դա գերմանացին է ասում, մենք չենք ասում, բայց մենք թքած ունենք, անընդհատ լատինատար ենք գրում, չի։ Մենք այսօր մշակույթում, գաղափարական ասպարեզում, մեր լեզվի մեջ գլխագրելու կարիք ունենք նրա, ինչը մեզ առանձնացնում է, ինչով մենք առանձնահատուկ ենք եւ ոչ թե ինչով մենք նման ենք։ Նմանությունները թող իրենք գտնեն, թող ֆրանսիացին, գերմանացին գա ուզենա համեմատվել քո նարեկացու հետ եւ գտնել ինչ-որ համեմատություն, թե իրա որ գրողի ինչը քո Կոստան Զարյանի ինչ-որ մի մտքին հերավոր նմանություն ունի։ Կոստան Զարյանը Ռաբենդրանատ Թագորի, չգիտեմ, աշխարհի մեծերի հետ նստում կանում էր, այստեղ գրողների միություն չէին ընդունում, որտեղ ինքը կապիտալիստ գրող էր։ Տգիտության չափորոշիչները բազում են, եւ մենք անդադ տրվել ենք օտարի ամեն ինչի։ Ցավոք։ Եվ Կոստան Զարյանի գերեզմանը հերավոր քաղաքային պանթեոնի, չգիտեմ որտեղ է, բայց ոչ Կոմիտասի պանթեոնում, որտեղ անհասկանալի նաեւ գերեզմաններ կան։ Մինչև մենք չհասկանանք, որ պետք է գլխագրել մեր առանձնահատկությունները, որոնք մեզ պահում են, մեր տեսակը պահում են հայ, ինչով ենք ֆրանսիացուն հետ նման, հա, կարելի է մի ուր բաժակաճառ ասել, ֆրանսիացիների հետ խմել։ Մենք նման ենք ֆրանսիացիների հետ ընդամենը մեկ անձով, միգուցե Շարլ Ազնավուրով եւ միգուցե Միսակ Մանուշյանով, պրծավ մնացածով թող իրենք գտնեն ինչով են նման, չգիտեմ, նարեկացուն, քուչակին, թող ռուսը գա գտնի ինչով է ինձ նման, թող վրացին փորձի գտնել իր Այբուբենի արմատները հայկական Այբուբենում, որտեղ իր հին Այբուբենը, որ իրենք խուցուր են կոչում, իսկ մենք Մաշտոցյան հայեր են, իրենց եկեղեցական գրագրությունը ամբողջը Մաշտոցի Այբուբենն է։ Երեք Այբուբեն է ստեղծել, ամբողջ աշխարհը մի լատինատառով է գրում, մի անց երեք Այբուբեն է ստեղծում, եւ մենք այդպես վերաբերվում ենք, էլի Մաշտոցն է, հեր։ Ինձ համար հազար ներողություն իմ բոլոր ընկած ընկերներից, Երաբլուրից եւ Ծիծեռնակաբերդից, առավել ինձ համար թիվ 1 սրբությունը դա Մատենադարանն է, որտեղ իմ ամբողջ ինքնությունն է թաքնված։ Վերաբերմունք չկա, որևէ, այսպես վստահ կարող եմ ասել, որ ով Երևանում չի ծնվել, մեծացել, դպրոց գնացել, որտեղ պարտադիր ծրագրով կարող է Մատենադարան տանել էքսկուրսիա, այդպես ուղղակի շատ հայր Մատենադարանում չեն էլ եղել։ Եվ այստեղ է մեր պարտությունը։ Այս պահին կարճ դադար, որից հետո կշարունակենք։ Մենք շարունակում ենք զրույցը Գագիկ Գինոսյանի հետ։ Պարոն Գինոսյան, ազգային արժեքների հանդեպ վերաբերմունքը փոխելու հարցում պետական մոտեցումն օժանդակությունը պարտադիր է, թե ցանկալի։ Եթե պետություն ենք, պարտադիր է եւ շոգեկար շպետությունը պիտի լինի։ Եվ կներեք, իմ նման հարյուրավոր մարդկանց պիտի վարձի, որ մենք իր
անձերը իր այդպես ասենք որթեգրած քաղաքականությունը տանենք, բայց շատ հաճախ մենք ստիպված ենք պետական պատը քանդել, որպեսզի մեր առաքելությունը իրականացնենք։ Եվ մի անգամ գնում ենք Ղրիմ, Ղրիմում Հայաստանի մշակույթի օրերն էին, եւ երբ որ ասացի, որ մենք պետք է այդ խորհրդային ժամանակներում սասանված մեր ազգային արժանապատվությունը, ինքնությունը վերացնենք, չեք պատկերացնում, քանի պատգամավոր, քանի նախարար, փոխնախարար ընդվզեցին եւ ասին, ինչ եք խոսում, Սովետը տվեց մեզ օպերա, Սովետը տվեց մեզ, չգիտեմ, գիտությունների ակադեմիա, ասի, Սովետը սպանեց Նժդեհին, Սովետը սպանեց Չարենցին, Սովետը սպանեց Բաքունցին, Սովետը ոչնչացնում էր մեր ինքնությունը եւ մենք այդ պահին, մենք չգիտեմ որտեղից, Կոմիտասին էլ է Սովետը ծնել, կներեք, Գեկմալյանին էլ է Սովետը ծնել, Նժդեհին էլ է Սովետը ծնել, քանի դեռ մեր հայացքը շեղեմ են ինչ-որ մայրաքաղաքների, ինչ-որ ուղղությամբ, քանի մեր հայացքը մեր զորությունը, մեր լինելույթունը, մեր ապագան կապում ենք օտարի հետ, մենք անընդհատ ստրկանալու ենք, եւ քանի դեռ մենք մեր հավատամքը, մեր լինելության բանաձևը, մեր կրծքի տակ չենք փնտրում այլ օտարին, քանի դեռ մենք փնտրում ենք, որ մեզ պիտի դրթեն, որ շարժվեն, կներեք, մղում պիտի լինի, ներքին մղում շարժվել, բայց որ քեզ հետևից բրդում են, դու ընկնում ես, ոչ մեկի բրդել դրթելը մեզ պետք չի, ես պիտի վճիր կայացնեմ նախ ծնկած վիճակից ելնելու և քայլ առ քայլ նորից սովորելու քայլել, այլապես ես նորից ստրկացված, ինչ-որ մեկի ինչ-որ ինչ է պիտի լինեմ, նույնիսկ 4-րդ անիվը չէ, 5-րդ կամ 6-րդ անիվը պիտի լինեմ, ինչ-որ մի քայլող կամ սուրացող մեքենայի, ես պատրաստ չեմ դրան, եւ վստահ եմ Նժդեհի ու Կոմիտասի ազգը պատրաստ չի դրան, Մաշտոցի Արարած ազգը պատրաստ չի դրան, որովհետեւ մենք ազնվազարմ ենք, եւ ով այդպեսին չի թող ձեր քաշի ազգի ճակատագրից հեռանա եւ թույլ տա, որպեսի ազգային նկարագիր ունեցող մարդիկ կարողանան ի վերջո ազգին ոտքի հանել, ոտքի չելած ազգը ուր կարող է գնալ, ուզում եք ծնկաչոք քայլենք, առաջի խնդիրը դա ազգին ոտքի հանելն է եւ դա հոգեբանական խնդիր է եւ դրա հիմքում մեր ինքնությունն է, ինքնության հիմքում մեր լեզուն, լեզվամտածողությունը, որը մեզ զրկել են, անհասկանալի է ինչեր են ենք մտածում, եթերում ինչեր են ասես կա, սկսած շեշտադրման, Կոմիտասը անգամ երկիք շեշտադրությունը համապատասխանում էր, համապատասխանեցնում էր մեր լեզվի շեշտադրության, իսկ մենք ինչեր են ասես խոսում ենք հայերեն բառերով, մինչև այդ ամեն ինչը հետ չբերենք եւ նոր սերունդը այդ դասիրակությունը չստանա, ինքնաճանաչ հայրենասեր, հայրենաճանաչ հայրենասեր եւ ապա հայրենատեր սերունդ, այս երաստիճան բանաձևի մեջ է, եթե մարդը չի ճանաչում հայրենիքը, դա դեռ Ռաֆին է ասել, չի կարող իրականում սիրել այն, ես եւ եթե չես սիրում հայրենիքը, դու չես ձգտելու հայրենատիրության, իսկ ով ճանաչում եւ սիրում է հայրենիքը, չի կարող հայրենատեր հոգեբանություն չունենալ, ինքնապաշտպանություն եւ ինքնիշխանություն ամբողջովին դուրս է մղված հայոց լեզվամտածողությունից, այդ բարերը վաղուց կարելի ասել արգելված, չեն արգելում, որտեղ արգելված պտուղը քաղցրի, այդ բարերը վանել են դուրս, որպեսզի հանկարծ մտքովը չանցնեմ, դե ոնց կարող է ես ինքնիշխան լինեմ, ես ինքնիշխան եմ եւ հայրենատեր եմ եւ դրա համար կռվելու եմ, քանի դեռ բերնումս շունչ կա։ Սեփական տեսակը ճանաչող մարդուն վստահաբար դժվար է հաղթելը, ու հատկապես մեր երկրի անվտանգային մարտահրավերների հաշվի առնելով, ես կուզեմ, որ դուք նաև նշեք ազգային մշակույթին մոտ լինելը ինչքան կամրացնի մեր ինքնապաշտպանական բնազդը եւ ինչքան կարեւոր է։ Բոլոր են ոստիկանասեր, են ոստիկանը մեր ներ մարդկանց հիշեցնեմ, որ Էլեկտրիկ Երևանի ժամանակ մի աղջիկա, որ այդ ծեծելով, ջարդելով ուզում էին տանեին, ես հասա օգնության եւ մի կարմիր բերետա, որ ասեց, «Էս սովարը, հլը սրան է կանդալեք տարեք», եւ ինձ ճմրտին եւ ծեփեցին իրենց ջիպի վրա եւ տարան, եւ երեք ամիս չէի կարողանում պարել, երբ որ տարան ոստիկանություն եւ գնդապետը խնդալով հելավ դեմս, ասի, «Ուշացել եք»։ Չէ, այսպես այսահարված, ասեց, «Ինչից»։
Ասի շուտ պիտի ձերբակալի, քանի չէի կայացե։ Հիմա կարող եք ինձ սպանել, բայց հաղթել անզոր եք։ Դա ես չեմ, դա մշակույթն է, որ արարել է իմ տեսակը, դա իմ ինքնությունն է, որ արարել է իմ տեսակը, դա իմ լեզուն է, որին լիարժեքորեն տիրապետում եմ և ոչ թե ձեր եթերում եմ խոսում, այնտեղ դուրս եմ գալիս, սկսում եմ հայհոյանքներով խոսել։ Ես խոսում եմ այսպես կենցաղում, դրա համար զորեղ եմ, որովհետև ես հարգում եմ իմ լեզուն, հարգում եմ իմ ինքնության կարևոր բաղադրիչներից մեկը և հարգում եմ իմ մշակույթ և չեմ պարում որևէ օտար պար, որ ոչ թե նրա համար, որ ցույց տամ, որ ես ազգային պարի մշակ եմ, այլ որովհետև ես հասկանում եմ, որ ցանկացած նման բան ինձ հեռու է տանում իմ ինքնությունից։ Մենք անընդհատ մեր հարսանեկներ մի հատ լեզգին կա, գնացեք տեսեք այդ լեզգին կամ վրացին պարում է, լսում է հայկական ինչ-որ երաժշտություն։ Ի վերջո ազգային արժանապատվություն պիտի ունենանք և դա չի լինելու, եթե մենք այդպես մի հատ լատինո կպարեմ, մի հատ ազգային կպարեմ, մի հատ վրացական, մի հատ այդպես այդ գամգամ ստայլ, չգիտեմ այդ ինչա կոչում, այսինքն այդպես դու հայ չես դառնա և հայրենատեր չես դառնա, այդ դրա համար ենք մենք այսօրը, որտեղ մենք ամեն ինչից մի քիչ այդպես ասորտի կանենք, կուտենք կգնա, բայց ես պիտի սնվեմ այն ինչ որ ինքնությունը բյուրեղացնում է, իմ հոգևոր սնունդը պիտի լինի նա, ինչ որ իմ բյուրեղ դարձնում է իմ հոգին, իմ խոսքը, իմ լեզուն, իմ ոսկեղենիկ հայերենը աղոթամրմունջ և ռազմակոչի լեզու է և ոչ հայհոյանքի։ Պարոն Կինոսյան, դուք ձեր օրվա մեծ մասն անցկացնում եք երիտասարդների հետ ու ձեր սերն ու գիտելիքը փոխանցում երիտասարդներին, այդ երջանիկներից նաև ես եմ, որ ունեցել եմ հնարավորությունը ձեզ ստաբլ շփվելու, ու շատ կարևոր է, որ մտավորականները ուղիղ կապ ունենան նոր սերնդի հետ, բայց սարոք սրտի դա այդքան էլ տարածված երևույթ չի մեր երկրում, խոսենք սրա մասին։ Ես շնորհակալ եմ, որ ինձ եթեր եք հրավիրել, որպես օրենք շատ հեռուստատեսություններում իմ դեմքն էլ արգելված է, որտև ես կարող եմ ինչ-որ ընդվզում փոխանցեմ երիտասարդության, ես կարող եմ ինչ-որ տեղ մղեմ երիտասարդության, վախենալու է այն երիտասարդությունը, ով ինքնաճանաչ է, ինքնաճանաչ մարդուց պիտի վախենան, երկրորդ քայլը, եթե հասկացան, որ չեն կարող կոտրել, ուրեմն պիտի հաշվի նստեն։ Ես անդադ դպրոցում եմ աշխատում, թատերականում եմ դասավանդում, մշակույթի կենտրոնում եմ դասավանդում և ամենուր փորձում եմ այդ ամեն ինչը փոխանցել, որպեսզի երիտասարդը թերաժեքության բարդույթով չտարապի։ Այ 20 տարի առաջ ասում են, դե լավ է, մենք պար չունենք, չնայած հիմա էլ տգետ պարագետներ կան, որ ասում են, դե հայկական պարը նայելու բան չէ, որովհետև ընդամենը վերջերս եթերում այդպիսի շատ լուրջ պարագետի տեսակետ էր, որտև ինքը չգիտի իրական հայկական պարը որն է, որտև ինքը դեռ սովետահայ մշակույթի կերս, մշակույթի մեջ է և մենք այնքան սրիկայաբար այդ ժամանակը շրջանը պիտի ուղակի դատապետվի և մեծ պատմություն գրվի։ Սփյուռքի բոլոր գաղթօջախները վրացական գիտեն պարել, իրենց գյուղի պարը չգիտեն պարել, մոլդովական գիտեն պարել, իրենց գյուղի, իրենց համայնքի պարը չգիտեն և մենք այդպես պատգամավորներ ենք ուղարկել մեր խմբերից սովետահայ, որպեսի այնտեղ է պղծեն, այստեղ պղծել են հերիք չի, ուղարկել են գնացեք Լոս Անջելեսից մինչև Պարսկաստան, ամեն խումբ կարող եք, մենք Պարսկահայքից, Կապուտան լճի շրջակայքից, Ուրմիա հայերից իշխանած պար ենք պոկե բերել, չգիտեմ, Քաջած խաղ ենք պոկե բերել, ոչ մեկ այնտեղ չի պարում, բայց իրենք լեզգին կա են պարում, այստեղ դուք պատկերացնում եք ինչ շերտա գնացել, ինչ ապականության և տասնամյակներով, այսպես քանդելով մեր ինքնությունը, ահռելի աշխատանք կա, սկսած Սփյուռքից և իհարկե առաջինը մեր հայրենիքից, Հայաստանից, հատիկ-հատիկ պետք է այդ սերունդը դասսիրակվի և այդ ցանկացած բան, իմ համար մեկ թշնամին է, ով իմ ազգի մասին վատ է խոսում, կա դավաճան անունով մատնացույց արեք և մի ասեք, հայը դավաճան է, հայը դավաճան չի կարող լինել, որտև դա հայ չի, որտև նժդե ասում է այն ամեն վեհն ու լավագույնը, որ կա իմ ազգի մեջ, դա է հայկականը և եթե որ ազգի մեջ չկա տականք և եթե այդ մարդու մեջ տականքությունը կա, պետք չի վերագրել ազգին և նորից սերունդը մտցնել թերաժեքության բարդույթի մեջ, իմ ազգը նա է, ով
երկնում է կոմիտասում նժդե, ով արարվել է մաշտոցի ինքնության բանաձևով։ Եվ չգիտեմ, դուք որ ազգից եք, պարոնակ, ես այդ մարդկանց զարմն եմ եւ փորձում եմ պատվով կրել դա եւ իրենց առջեւ ամոթով չկանել։ Մի առիթով ասել եք, որ հերոսների մահը չեն լալիս, նրանց փառաբանում են։ Վերջում, հա, որն է մեր գլխավոր անելիքը, երախտագիտություն բոլորի, ովքեր արուն թափեցին, մնացին մինչև վերջ հողին կանգնած։ Այն ազգը, որ սկում է հերոսներին, նա դատապարտված է նորանոր նահատակությունների։ Այն ազգը, որ չի կարողանում փառաբանել, ես չեմ հորինել այդ բանաձևը։ Նայեք, մենք ունենք սկո պարեր, գերեզմանների, ողբի պարեր։ Դա պարել են բոլորի համար եւ բոլոր գերեզմանատներում 19-րդ դարի վերջ 20-րդ դարի սկիզբ գերեզմանատներում պարահրապարակ է եղել եւ թարս պարեր են պարել, ողբի, սկո պարեր են պարել։ Բացի բացառություն ռազմական գործիչների, որոնց երբեք սկո պար չի պարվել, այլ պարվել է ռազմապարեր որպես փառաբանություն այդ զինվորականի, որին մենք մեծարում ենք որպես հերոս, մեծարում ենք որպես ազգի ինքնության, ազգի պաշտպանությանը ելած մեկ։ Մենք այդ ավանդույթը վերականգնեցինք Կարեն Վարդայանի հուղարկավորության ժամանակ եւ կողքի շենքերից նայում են, ոնց որ դագաղ է գնում, բայց դիմացի ջարդուշտա են պարում եւ ինչ որ անհասկանալի էր, բայց հետո Կարեն Վարդայանի մայրը ասեց, տղայիս երազանքը եղավ, իրեն չէինք էլ հարցրել, այդպես ինքնաբուխ նետվեցինք։ Եվ հետո մեր լուսաղոքի մեր խմբի Հարութը, որ 44 օրյային զոհվեց, եւ մեր ակին Հարայիկը Մաթեոսյան, իմ ընկեր Գագի տղան ու Աբելի եղբայր, որ մեր խմբից էլ։ Այսինքն մենք միևնույն է դա անելու ենք ու վերադարձնելու ենք այդ ավանդույթը, որ հերոսներին չի կարելի սկալ, հերոսները անմահ են, ով կարողացել է իր հերոսության այդ դրվագի վրա, այդ հրեղենության վրա կարողացել է պորտկումի վրա ընդունել մահը, նա անմահ է։ Ես նախորդ պատերազմից 2-3 տողանոց մի արձակ բանաստեղծություն ասեմ իմ գրածներից։ Հեգնելը իմ մարդկային տեսակը չէ, բայց այնուամենայնիվ կուզենայի մեկ անգամ հեգնել, հեգնել, երբ մահնայցի կգա, նայել մահվան աչքերի մեջ եւ հեգնել մահը, այդպես է ծնվում անմահությունը։ Ես ուզում եմ խմեմ այդ անմահ տղերքի կենացը, ովքեր հեգնել են մահը, ովքեր կռվի դաշտում կարողացել են նայել մահվան աչքերի մեջ եւ հեգնել, հասկանալով, որ այդ ակին, որ ասում եմ, 9 ամսական տղա ունի, ում չէր տեսել, որտեւ եղնիկներում էր, բայց նա հասկացավ, որ ինքը պիտի իր տղային թեկուս հորից զրկելով հայրենիք պարգևի։ Այդ բանաձևը, որ ինքը գիտակցաբար իր մանչուկին, Գագիկին զրկեց հորից, բայց փոխարենը պարգևեց հայրենիք եւ պարգևեց ազգային արժանապատվություն։ Շնորհակալություն, պարոն Գինոսյան, այս շատ կարևոր զրույցի եւ մտքերի համար։ Եթերում էր ներսարի գիշերային զրույցը։ Հայացքները սառած երկին կանընդհատ բողոքել ու բողոքում ենք ճակատագրից, հա, ճակատագիրը մեզ բարդ ու բիրտ թշնամի է տվել։ Ժամանակն է սեփական ուժերով հասկանալու թշնամուն հաղթելու կերպը, բանաձևը։ Ոչ մի օտարու արտաքին ուժ, ոչ մի արհեստական բանականություն չի օգնի ու չի տա այդ բանաձևը իրականությունը գնահատելու եւ գիտակցելու ժամանակն է։ Մտածեք, բարի գիշեր, իսկ բարի բառը մեզ հիմա շատ անհրաժեշտ է։ Հաջողություն։